Ոնց հնարավոր է, որ ինքը ավելի գումար վաստակի, քան տղամարդը։ Ես 15 տարեկանից սկսեցի իմ բիզնեսը։ Կարող ես նորից փորձել աշխատավարձի բարձրացման հետ կապված կարողանալ գնալ տնօրենի կամ քեզնից մի քայլ վերև գտնվող անձանց հետ ինչ-որ բանակցությունների, դրի դու լավ, մեծերը խոսում են, դու մի խառնվի, քո կարծիքը պահիր քո մեջ։ Ողջույն, ես Ռոզա Սարգսյանն եմ, 10 եւ ավելի տարի պրակտիկ հոգեբանական փորձով, աշխատում եմ CBT մեթոդով, նաև ընդլայնում եմ իմ գիտելիքները մյուս մեթոդներում, բայց հիմնականում կենտրոնացած եմ այդ մեթոդով, որովհետև այդ մեթոդը տալիս է աշխատանքի ավելի կարճաժամկետություն եւ այն աշխատանքները, որոնք որ տարիներ ի վեր չեն լինում ուրիշ մեթոդներով կամ անհրաժեշտ է երկար ժամանակ, CBT-ին 20-25, մաքսիմում 30 հանդիպման ժամանակ, եթե մանկությունից եկած խորքային խնդիր չի, հիմնականում լուծում է տալիս։ Այսօր կփորձեմ պատասխանել ռեալիզացիայի հետ կապված ձեր հարցերին, որոնք ձեզ հուզում են։ Հետևեք մեր էջին, գրեք ձեզ անհանգստացող հարցերը, այս եւ նման դատիպ շատ հարցեր, որոնք կարող են եւ կոմենտներում լինել, եւ մեր կոնտակտներով կարող եք կապվել եւ ստանալ հարցերի պատասխանները, եւ հուսով ու համոզված եմ, որ մենք կարողանանք ձեզ օգնել ձեր խնդիրների հաղթահարման համար։ Ինչու են որոշ մարդիկ արագ եւ հեշտ աճեցնում իրենց եկամուտները, իսկ որոշները կարծես ունեն առաստաղ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, դա գալիս է մարդու հոգեբանորեն ֆինանսական սահմանի թույլտվությունից։ Դա իրենից ներկայացնում է ներքին մի մեխանիզմ, որը շատ դեպքում ենթագիտակցաբար է արվում։ Այսինքն, եթե ունենք մենք պատկերացում, որ օրինակ շատ գումար աշխատելը, շատ լինելը հանրության մեջ երևալի, հա, տեսանելի, կարծես թե մեզ մոտ մարդկանց մոտ բլոկներ կան, որ դա չի կարելի, դա վտանգավոր է, մանավանդ հայ հասարակության մեջ աղջիկների դեպքում դա ամոթ է, կամ այդ աղջիկը երբ որ ամուսնացած է, ունի ընտանիք, հա, այնտեղ ոնց հնարավոր է, որ ինքը ավելի գումար վաստակի, քան տղամարդը։ Այսինքն բլոկներ կան որոշակի հոգեբանական, որոնք թույլ չեն տալիս անկախ մարդկանց գիտելիքներից ու կարողություններից, այդ հոգեբանական բլոկները խանգարում են, որ ավելի աճի մարդ։ Ամենատարածված հոգեբանական բլոկերը որոնք են, որ բնորոշ են հայ հասարակությանը եւ հատկապես աղջիկներին մեծ գումարներ աշխատելու հետ կապված։ Ամենատարածված բլոկը այդ հաջողության վախն է։ Այդ հաջողության վախը հիմնականում գալիս է մենտալիտետային այն կարևոր կետերից, որ աղջիկներին, հա, մեզ մեծացրել են այն մտքով, որ դրի դու լավ, մեծերը խոսում են, դու մի խառնվի, քո կարծիքը պահիր քո մեջ եւ այլն։ Այն կետերը, որոնք որ հաջողության հասնելու համար շատ կարեւոր են ինքնավստահություն, կանգնել եւ ամբիոնից կարողանալ հստակ ձևակերպումներ տալ, կամ թեկուզ հենց աշխատավարձի բարձրացման հետ կապված կարողանալ գնալ տնօրենի կամ քեզնից մի քայլ վերև գտնվող անձանց հետ ինչ-որ բանակցությունների, քո գիտելիքների, կարողությունների հետ կապված ու քո իրական արժեքի գնահատման հետ կապված։ Այ մեկը հենց օրինակ հաջողության հասնելու վախն է, մյուսը տեսանելի լինելու վախն է, ամոթ է, հարևանները շրջապատը կտեսնեն, որ ես մեքենաս փոխեցի, բայց տարիների վեր շրջապատից հարևանս դեռ իր մեքենան չի փոխել, տղամարդ է, որտեղ է աշխատում, բայց տեսեք, ես արդեն կարող եմ մի դաս ավելի լավ մեքենա վարել։ Եվ այ հենց այս բլոկները խանգարում են մասնավորապես կանանց ու աղջիկներին, որ կարողանան ավելի աճեն իրենց բնագավառում։ Դրանք չգիտակցված են հիմնականում։ Այսինքն հիմնականում դա հասարակական ինչ-որ կարծիքի հետ է կապված հիմնականում։ Հասարակական կարծիքի հետ է կապված, բայց ներդրված մանկությունից։ Հա, ծնողներից եկած այդ համոզմունքները, հույսերը, որ տվել են ծնողները, հա, ամոթ է լռի, չի կարելի, աղջիկը պետք է կամաց խոսի, աղջիկը պետք է իր կարծիքը իր մեջ պահի, չի կարելի հակաճառել տղամարդկանց, տղամարդ է, իր կարծիքը կարևոր է ընտանիքում։ Եվ այսպիսի շատ հետաքրքիր կետեր։ ինչու են մարդիկ վախենում լինել տեսանելի եւ նույնիսկ հայտնի։ Այսօր նույն բլոգինգը, հա, նույն այն ինչ որ մենք հիմա անում ենք, դա շատ կարեւոր է, որ դու ուղղակի քեզ պետք է տեսնեն, լսեն, իմանան, որ քեզ դիմեն։ Առնվազն ինչն է վախեցնում։ Այդ ճանաչելիության վախենը այստեղ տեսանելիության լինելու մեջ մարդու ներքինում արթնանում են վախեր, տեսանելի լինելու վախը, սխալ լինելու վախը, ուրիշներից տարբերվելու վախը, չէ՞ որ ինքը սովոր է, որ շրջապատում կամ ընտանիքում
օրինակ, հա, վերցնենք միջին աղջիկն է, ոչ մեծն է, ոչ ավագն է, ոչ կրտսերն է, ու իր գիտակցության մեջ դրված է, որ իմ քույրը ավելի խելացի է, ավելի լավն է, ավելի կարող է, բնականաբար երբ որ արդեն իր մասնագիտական ոլորտում ինքը սկսում է մի քիչ ավելի աշխատել ֆինանս, կամ մի քիչ ավելի հմտանալու օտարերկրյա ճանապարհորդությունների գնալ զուտ կոմպետենտությունը բարձրացնելու համար, իր մոտ սկսում է մեղքի զգացում առաջանալ, որովհետև արդեն գալիս է ներքին, այսպես ասած, տագնապը, որ ոնց ես կարող եմ ավելի լավը լինեմ, քան իմ քույրը, դա էլի ենթագիտակցական մակարդակով է գալիս, բայց դրսևորվում է հիմնականում վարքային դրսևորումներով։ Մոտիվացիայի անկում է լինում, մեղքի զգացումը ավելի բարձրաձայնում է, հա, որ արժի գնամ, չէ, չարժի գնամ, լավ, ես վախենում եմ Եվրոպա թռնելուց, բա որ ինչ որ բաներ տեղի ունենան։ Եվ այսպես շատ պատճառաբանությունների արդյունքում կարծես թե ինքդ փակում ես քեզ ավելի աճելու համար, խանգարում ես քո հմտություններն ու կարողություններն ավելի զարգացնելու։ Եթե այս նույն հարցին նայենք դրական անկյունով, այսինքն այն աղջիկները, անպայման չէ աղջիկները, թեկուզ տղամարդիկ, հա, մարդիկ առհասարակ, որ աճից չեն վախենում, գնում են առաջ, իրենց գինը հասկանում են եւ այլն, այսինքն իրենք հասարակական կարծիք իրենց կոպիտ ասած մի փոքր մեկ է, ընդհանուր ոչ թե մեկ է, շատ կարևոր կետ կա կներեք, որ ընդհատեցի, երբ որ քեզ մանկուց տալիս են այն համոզմունքը, այն միտքը, որ ոչինչ կարող է կսայթաքես նորից այո, սխալվելու հետ տոլերանտությունը շատ կարևոր է, որ դու կարող ես նորից փորձել, ոչինչ չի եղել, ընկել ես վեր կաց, նորից փորձիր, չհաջողեցիր, օքեյ, մի հատ է, շատ կարևոր է այստեղ օրինակ պատկերացնել փոքր երեխային, երբ որ ինքը սկսում է քայլել, հա, ով է ասում որ ինքը պիտի կանգնի ու քայլի մի անգամից։ Մի հատ պատկերացրեք, քանի անգամ այդ երեխան ընկնում, քանի անգամ ոտքը վնասում, քանի անգամ ցավում ու որի-որ անգամ նոր իր մոտ ստացվում է քայլել, ոչ թե հստակ քայլել, ուղղակի քայլել վախվխելով։ Շատ կարևոր է բիզնեսում այդ մտածողությունը ունենալ, տիրապետել, որ կամած ձախողումների, չէ՞ որ ամեն ձախողումը կարող է քեզ համար որպես եւս հաջողության հասնելու մի աստիճան ներկայացնել, ընկալել եւ ձախողումը քեզ համար հաջողության գրավական դարձնելով քայլես դեպի առաջ։ Իմիջիայլուց այո, հաջողակ բիզնեսմենների մոտ այդ տոլերանտությունը շատ բարձր մակարդակի սխալների, նույնիսկ տենց սխալ հասկացություն չկա, կա հիփոթեզ, կա փորձ, կա արդյունք, կա դրա վերլուծություն ու կրկին փորձ։ Այսինքն երբ որ դու ուղղակի այդ հարցին նայում ես ոչ թե սխալ կամ ճիշտ, այլ միտք, որը պետքա փորձել ու տեսնել ինչ է լինում, այդ լրիվ այլ ֆոկուս է։ Շարունակեմ ձեր միտքը, բիզնես հոգեբանության մեջ կա հետևյալ ծրագիրը, ասում է, ես 15 տարեկանից սկսեցի իմ բիզնեսը, մյուսն ասում է, ես 25 տարեկանից սկսեցի, այնուհետև վերլուծելու արդյունքում երևում է, որ 15 տարեկանից սկսող մարդը, օրինակ X քանակությամբ սխալներ կան, չէ՞, ավելի շուտ է անում այդ սխալները ու հետո հասնում հաջողության, քան 25 տարեկանից սկսող մարդը, որ նորից մեկը պետք է անի այդ X սխալների քանակը, պարտադիր պետք է լինի, որպեսզի հետո կարողանան ճիշտ ձևով կառուցել բիզնեսը, այնպես որ ինչքան շուտ սկսել, ինչքան շատ սխալվել, այնքան հաջող ընթացքի ապահովումը միանշանակ է։ Հետո իմ սեփական ինչ որ ունկնդրումն է, հա, դպրոցի այդ մշակույթը, որ գնահատականներից, օրինակ ծնողներ կան, ում համար ինչ որ կատաստրոֆա է, որ երեխեն 2 չասեմ 4 ստանա։ Պահանջկոտությունն է, դա ձևավորվում է իմ մարդու մոտ, արդեն ձևավորում է ինքնակնդատություն սեփական անձի հանդեպ, ինքնագնահատականի ակունքում, երբ որ դիմացինը երբեք չի բավարարվում քո արածով։ Ծնողները միշտ օրինակ, հենց ձեր վերած օրինակը, հա, 8 են ստանում, ասում են, ինչու համար 8 կարող է 9 ստանել։ Հիմա 10 բան։ Այո, հիմա 10 բանանց համակարգի ամբողջ դպրոցում, կամ հենց թեկուզ, չէ՞ որ մարդը արել է իր հնարավորությունների սահմաններում, թեկուզ գիշերը չի քնել կամ քնել է, ամեն դեպքում արժեզրկել այն ինչը որ արվում է եւ ավելին պահանջելը հետո բերում է մարդու մոտ մի շարք խնդիրների։ Հենց ինքնագնահատականի ցածրացման հիմնական նախադրյալներից մեկը դա է։ Հաջորդը երբեք չբավարարվել ինքը իր արածով։ Կարող է արդեն մեծ հասակում արդեն լինես այնքան կոմպետենտ, որ քո ոլորտում լինես ամենալավը, բայց դու երբեք հաճույք չես ստանում քո արածից։ Ինչու՞, որովհետև քո մեջ դրված է, որ
դեռ ունես աշխատելու տեղ, դու դեռ ունես անելու բան։ Ճիշտ է, դա շատ կարելի է ասել մյուս կողմից խրախուսվում է, որ դու կգնաս ավելին կաճես, ավելի կաշխատես քո վրա, բայց նյարդային համակարգին այդ այնքան վտանգ է, որովհետև ինքը հանգստանալու վայելելու եւ այսօր եւ հիմա եւ այստեղ պահը չընկալելու պատճառով գտնվում է քրոնիկ նյարդային վիճակում, որի արդյունքում գերլարվածություն, գերհոգնածություն, անգամ հանգստի ժամանակ խիստ ծանր հոգնածություն, քնից արթնանում են, հոգնած են, հաց են ուտում, ոչ մի բան չեն ուզում անեն, գնում են աշխատանքի։ Լրիվ մի օրինակ է, այս սինդրոմները, այս իրավիճակները հիմնականում գալիս են նորից մանկությունից։ Հա, այդ գերազանցիկի սինդրոմ, պերֆեկցիոնիզմ, չափից շատ պահանջկոտություն։ Ինչու է մարդը ենթագիտակցորեն սաբոտաժի ենթարկում սեփական հաջողությունը։ Թե կրկնվում է այստեղ, բայց շատ կարևոր է ինքդ քո արժեքը իմանալը ու դրանով հանդերձ, երբ որ դու գիտես, օրինակ, քեզ դրված է այդ միտքը, հա, որ դու չես կարողանել, չես հասնի, մանկուց եկել է այդ միտքը, դե դմբո ես, դու ինչքան էլ անում ես, չի ստացվում քո մոտ, անգամ մեծահասակ տարիքում, երբ որ դու փորձում ես ու կարծես թե ստացվում է, դու չես հավատում, որ քեզ մոտ ստացվում է։ Ու անպայման ինչ որ պատճառաբանություններ, ինչ որ վարքային դրսևորումներ ա քո մոտ առաջ գալի, որ դու էլ չես կարողանում առաջ գնալ։ Կանգնում ես, գնում ես, գումար ես վաստակում, մեծ գումար ես վաստակում, դու չես հավատում, որ այդ մեծ գումարը քոնը։ Ու հանկարծ հաջորդ օր այդ գումարը չկա, որովհետև օրինակ գնացել ես մոլում եւ ամբողջ ծախսել ես։ Բայց մեկ օր առաջ դու այդպես չէիր մտածում էի այլ բանի համար ծախսել այդ գումարը։ Շատ կարևոր է այդ ֆինանսական գրագիտությունը։ Այո, հա։ Իսկ ինչպես մարդ այսպես հասկանա ինքն իրենով, որ ունի վախեր մեծ գումարների, հա, որ ինչ բլոկեր ունի։ Շատ կարևոր է վարքագծի դրսևորումները, հա։ Երբ որ տեսեք միտքը մի բան է, հա, ասելը մի բան է, ընկալելը մի բան է, վարքը լրիվ այլ բան։ Հենց այն ուղղությունը, որով մենք աշխատում ենք, հա, CBT, կոչվում է Cognitive Behavioral Therapy, այսինքն մտածական վարքային թերապիա։ Այն ինչ որ մտածում ես, բերում ես դեպի վարք։ Սովորաբար տենց չի լինում։ Եթե կան ներքին բլոկներ, եթե կան ավտոմատ մտքեր, որոնք չես ընկալում, եթե կան մանկությունից եկած համոզմունքներ, որ քեզ մոտ դրված է, այսպես հիմնովին ու դու չես էլ գիտակցում դրանք, այդ թերապիայի ընթացքում դու սկսում ես վերլուծել քո մտքերը ու արդեն մտքերը վերլուծելու արդյունքում գնում ես վարքի ճիշտ կառուցմանը, ինչ անել։ Նոր ասացի, օրինակ, հենց նոր քննարկած մոդելը նորից վերլուծենք, երբ որ դու ստանում ես բարձր աշխատավարձ ու հանկարծ դու չես հավատում, որ դու արժանի ես սրան, որովհետև մանկուց եկել է քեզ այն համոզմունքը, որ դու ինչ կարող ես անել, դու անաշխատասեր ես, դու ծույլ ես, դու չես հասնի բարձունքներին ու հանկարծ այդ օրը երեկոյան դու գնում ես մոլ, այդ ամբողջ գումարը վերանում է, ծախսվում է։ Քո վարքը բերեց նրան, որ դու քեզ ապացուցեցիր, որ դու հաջորդ օրը լի չունես գումար։ Այսինքն վարքային դրսևորումը հենց դու արժանի չես մեծ գումարներին, այդ բլոկները այդտեղից են առաջանում։ Դու կարողանաս գիտակցես, տեսնես այդ բլոկները եւ աշխատես բնականաբար մասնագետի հետ։ Հա, այսինքն այդ ամեն ինչից ազատվելու ճանապարհը, եթե սենց կարճ ասենք, դա ուղղակի մի պահ կանգ առնես ու վերլուծես adekvat, հա, օբյեկտիվ քո վարքագիծը, հասկանաս, որ հա, ես սենց տեղերում ինչ-որ կորցնում եմ, արագ եմ ծախսում կամ վախենում եմ իմ արածին համարժեք գումար ուզել եւ այլն։ Սովորաբար դա չի գիտակցվում մենակ։ Հա, դա գիտակցվում է առաջինը այն կետում, երբ որ ունենում ենք թուղթ ու գրիչով պլյուս մինուսներ նկատում ենք, որ այսօր այսքան վաստակեցի, բայց այսօր էլի 0 եմ։ Տես նախորդ օրը այսքան վաստակեցի։ Այդ ֆինանսական գրագիտությունն է այսպես։ Եվ երկրորդը, երբ որ կողքում ինչ որ հասարակության մեջ լինում է ինչ որ մեկը, որ սկսում է քեզ այլ մտքեր տալ, բայց դու ավելին ես արժանի։ Սովորաբար դա լինում են ընկերուհիները կամ ամուսնիները, կանայք, հա, որոնք որ սկսում են քեզ այլ համոզմունքներ տալ, տեսնելով ու գնահատելով քո իրական կարողությունները, այլ ոչ այն համոզմունքները, որ մանկությունից եկած են։ Այսինքն շատ կարևոր է ճիշտ մարդկանցով քեզ շրջապատես, սկսենք դրանից։ Ու մաքսիմում մինիմալիզացնել շփում այն մարդկանց հետ, ովքեր քեզ ուզում են ներքև իջացնեն։ Իսկում այդ էլ կապ ունի։ Շատ կապ ունի, բայց եթե այդ մարդիկ քո ընտանիքի անդամներն են, այդտեղ իրենցից ազատվելը մի քիչ ճակերտավոր ասված անհնար է լինում, այդ դեպքում ուղղակի կարողանում ես դու սահման դնել ու հասկանալ, որ իրանք այդ պահին չեն գնահատում ու գիտակցում քեզ իրական քո եսը, այլ գնահատում են այն, ինչ որ իրանք սպասում են քեզնից, ինչ որ իրանք
տեսել են կամ փորձ ունեն քեզնով։ Միգուցե դու եղել ես մանկության ժամանակ շատ ակտիվ, հա, շատ փորձել ես տարբեր բաների մեջ ներխուժել ու չի ստացվել, հաջողության չպսակվել, բայց ապագայում մեծացել ես, կոմպետենտությունը բարձրացել է, աշխատել ես քո վրա եւ արդեն քայլերը տանելուց հստակ հաշվարկներով ես քայլերը տանում, բայց քո շրջապատի մոտ, ծնողների մոտ, քույր եղբայրների մոտ կա այն դրվածքը, որ դե ինքը ամեն ինչում մեկ է ձախողում է, ու երբ որ դու կիսվում ես քո պլաններով, որտես հիմա այս քայլն եմ ուզում անել, այդտեղ արդեն այդ պատժ կասվածը, հա, կողքդ լինել, քեզ գոտե պնդել չկա, որովհետև իրանք սովոր են մյուս մոդելին։ Այդտեղ պետք է ուղղակի սահման դնես, հասկանալով, որ պետք է փորձել ու այս մի փորձս, այո, ինձ հաջողության հասցնելու եւս մեկ աստիճան է, որը որ կձախողեմ, բայց կհասնեմ մի օր այդ հաջողությանը, որին որ ես ձգտում եմ։ Հասարակ նույնիսկ ձախողելը դա փորձ է։ Ես այդ որ այդ ուղակի այդ բառերը փոխարինում ես փորձ, վերլուծություն այդ բառերով լրիվ իրավիճակը փոխվում է, էլի։ Միանշանակ, անգամ կա այսպիսի մեթոդ, երբ որ քո ձախողումը սկսում ես բաժանել, վերլուծել, քայլերը դիտարկել ու հետո տեսնում ես քո կյանքի ընթացքում այդ նույն վերլուծություն, նույն քայլերը քանի անգամ ես սցենարներն ա դա։ Այո, դա կոչվում է mapping, հա, երբ որ դու սովորես, որ սովորաբար, երբ որ փորձում ես դու մի քայլ ավել անել, քո դուրս գալով քո կոմֆորտ զոնայից, քո օրգանիզմը պաշտպանական մեխանիզմ է միացնում ռեակցիա, որ ասում է սպասի, դու հանկարծ ես քայլը մի արա, դու սովորես A կետից B կետ գնալ ուղիղ ճանապարհով։ Ու հիմա դու որոշում ես, որ պետք է շրջանցելով գնաս A կետից B կետ, քո օրգանիզմը դրան սովոր չի։ Դրա համար ամեն ձևով քեզ հետ է տանում այն ճանապարհին, ինչը սովոր է։ Այսինքն քեզ սովորական սխալները քեզ համար ավելի ապահով են ուղեղիդ եւ օրգանիզմիդ համար, քան քեզ համար անսովոր հաջողությունը, որը կարող է բերել հաջողություն։ Այստեղ շատ կարևոր է այդ կոմֆորտ զոնայից դուրս գալու միտումը, որ դու ունենաս, ցանկանաս ու հասկանաս, որ օրգանիզմդ կարող է այլ ձևով պատասխան տալ քո ընտրությանը, ու դա էլ է նորմալ, որովհետև այս ճանապարհը դու ծանոթ չի քեզ, այս երկրորդ շրջանցելու ճանապարհը դու տեսականորեն հասկանում ես, որ կարելի է անել, բայց դու չես մտել մեջը։ Պետք է գնաս, պետք է փորձես ու միգուցե ավելի շուտ հաջողության հասնես, քան այն ճանապարհը, որ բազմիցս սխալվել ես։ Բայց միանում է ներքին պաշտպանական մեխանիզմը ու անընդհատ վարքային դրսևորումներով քեզ հետ է մղում։ Ես որքանով որ տեղյակ եմ, նման դեպքերում խորհուրդ է տրվում ինչ-որ բաներ քայլերից սկսել։ Այսինքն դու չես կարող մի անգամից գնաս ու գլխով մտնես լրիվ նոր աշխարհ, բայց կարաս հետաքրքրվես, մեկից խորհուրդ հարցնես, մի հատ վիդեո նայես, մի հատ գիրք կարդաս ու քիչ-քիչ մտնես։ Մի հատ փորձես։ Մի հատ փորձես, ամենակարևորը։ Մի հատ չհաջողես, հետո նորից փորձես, նայես քո փորձածը, հասկանաս թե ինչը չհաջողեցիր կամ թեկուզ սկսենք արտաքին տեսքից, ինչը դուր չեկավ քո մեջ, քո դրսևորման մեջ, խոսքիդ, հա, մեջ, ինչը քեզ դուր չեկավ, հստակ չէր, կային ինչ որ անդադ երկրկնվող որ չեր ընկալվում, կամ ուզում ես գնաս տնօրենիդ մոտ ու ասես, որ ես ուզում եմ ավելի բարձր աշխատավարձ, որովհետև ես դրան արժանի եմ, ես ունակ եմ, բայց մանկությունից եկած է լավ սուսարան նստի տեղը չի կարելի փողը ձեռքի կեղտա ինչի ես ավելի շատ ուզում դրանք ճնշում են քեզ որ դու կարողանաս քո կոմպետենտությունը բարձրացնելով քո ունակություններին ու հմտություններին համարժեք բարգեւատրում հա վարձավճար ստանաս դրա համար պետքա մի օր մտնես ուղակի սենյակ ու դուրս գաս տեսնես քո համար ոնց է տնօրենի սենյակ մտնել դուրս գալը պանիկա կսկսվի sense շնչառությունը կբարձրանա հետո դուրս կգաս կհանգստանաս հաջորդ անգամ մտնես ասես բարև ձեզ ու դուրս գաս այդ փոքր քայլերն են որոնցով կամած որ ճանապարհը որ ասեցի փոխում ես չէ դու օրգանիզմից սովորացնես որ դա տագնապ չի նոր ճանապարհով գնալը այլ դա փորձա որը ուզում ես փորձել ու հա կարա նաև հաջողվի բայց նաև կարած չհաջողվի ինչ է իրենից ներկայացնում ինքնակոչի համախտանիշը երբ որ մարդ օրինակ ունի այդ ամբողջ կոմպետենտությունը եւ այլն բայց իրեն թվում է թե դեռ բավարար չի իրենից ավելի արժանի մարդ կա ավելի լավ կարող է մյուսը անել այդ ինչից է imposter syndrome-ն է անգլերեն ասված այսպես ուրեմն հիմնականում դա լինում է այն անձանց մոտ ովքեր իդեպ ասեմ բավականին պերֆեկցիոնիստ են բավականին լավ կոմպետենտություն ունեն ու մասնագետ են իրենց մասնագիտության ոլորտում այո բայց իրենց բարձր ինտելեկտուի ի հակադրություն իրենք
շատ թերագնահատում են իրենց, վախենում են նոր ոլորտ մտնելուց կամ նոր փորձ անելուց, շատ լավ ասացված կամ մեր հասարակության մեջ ասում են դատարկ տանկառն է սնգում, հա, այստեղ ստացվում է լիքը տակառը ձայն չի հանում ու սա հենց այդ դեպքն է, իրենք չեն սիրում Երևալ, բազմաթիվ մասնագետներ գիտեմ, բժիշկներ, մյուս ոլորտի մասնագետներ, որ իրենք անգամ համացանցին չեն ուզում մոտ գան։ Ասում են ինձ կճանաչեն, ինձ կտեսնեն, կգան ինձ մոտ իմ արածի արդյունքում, ինչի համար ես ժամանակ, ռեսուրս ծախսեմ ավելորդ գովազդի վրա։ Բայց այս դարը չի։ Այս դարում մարդկանց գտնում են նաև եւ հիմնականում բրենդը պահում է այդ Երևալը, որը որ ԽՍՀՄ-ից եկած այդ սինդրոմն է, որ մի Երևա թող չտեսնեն քեզ, թող չբարձրաձայնեն քո մասին, լռի, սուսարա նստի տեղդ եւ այդպես շարունակ։ Հետո օրինակ ոլորտներ կա, ես նկատել եմ մարդիկ իրենց գոլեգաների կարծիքից են շատ վախեն, հա, հենց այդ բառը չի ուզում ասել, բայց իսկապես ոնց որ վախենան քննադատությունից, հա։ Մարդիկ վախենում են քննադատությունից, իսկ դա այն վախն է, որը բերում է աճին։ Երբ որ դու քննադատվում ես, քննադատության արդյունքում դու սկսում ես մի հատ վեր նայել, ինչն էր սխալ, ինչն էր ճիշտ, չէ՞։ Այսինքն տեղից դու արդեն ունես կասկած քո կոմպետենտության հետ կապված, քո ճիշտ ու սխալ գործունեության հետ կապված ու հանկարծ կողքից մեկն էլ քննադատում է, ավելի իջնում ինքնագնահատականը։ Այստեղ մեղքի զգացումը դե ավելի շատանում, բա որ սխալ անեմ, բա որ դիմացինին վնասեմ ու շատ այո լինում է այդ իմպոստեր սինդրոմն այստեղ մարդկանց մոտ, ովքեր ավելի ինտելեկտուալ բարձր են, ավելի խելացի են, ավելի իրենց գործի գիտակ են, բայց դա մանկությունից եկած էլի բաներ են, որոնք միայն աշխատանքի իրենց մտքերի հետ աշխատանքի արդյունքում կարող են հաղթահարել։ Եթե իհարկե ցանկանում են մարդիկ կան չեն ցանկանում, այդ իրանց կոմֆորտ զոնան է, իրանք սովոր են տարիներով դրան ու դրա մեջ էլ մնում են։ Հենց հայրականության մեջ սկսվել է ժամանակակից ընտանիքներում դիտարկվել հենց այդ սինդրոմ չասենք այդ վարքը, հա, երբ որ սկսում են կանայք ավելի շատ վարձատրվել իրենց գործի համար, իրենց կոմպետենտությունից, իրենց մասնագիտության ավելի լավ տիրապետելուց, քան ամուսինները, ոչ թե նրա որ ամուսինն ավելի վատ է իրենց աշխատանքն, այլ ուղղակի ավելի ուրիշ աշխատանքի վրա են ու ավելի քիչ վարձատրվում։ Եվ սկսում է կանանց մոտ այդ մեղքի զգացումը, որը որ դրվել է մանկությունից ծնողների կողմից, որ տան գլուխը պետք է լինի տղամարդը պետք է ավելի շատ փող աշխատի, տղամարդու ձայնը ավելի շատ պետք է լսվի ընտանիքում ու սկսում է հենց ներքին կոնֆլիկտը ինքդ քո հետ։ Արդյոք ճիշտ է, որ ես շատ եմ վարձատրվում, ես շատ եմ աշխատում, արդյոք ճիշտ է ու լավ է իմ ընտանիքում ամեն ինչ սկսում է ինչ որ ինքնագնահատականի նվազեցում, բայց ոչ իրական, որի արդյունքում ստացվում է ներքին լարվածություն, խնդիրներ, որտեղ տուժում է բնականաբար ընտանիքը, երբ որ հաճախում են արդեն հոգեթերապիայի եւ հասկանում են, որ խնդիրը ոչ թե ընտանեկան հարաբերությունների մեջ է, այլ քո սպասումները, հա, աղջիկները սկսում են իրենց սպասումները իրենցից ավելի լավ նկատել ու տեսնել, որ իրենք ավելի արժանի են օրինակ X գումարի 10x գումարի եւ ստանում են, դա չի նշանակում, որ իրենք տղամարդուց լավն են կամ տղամարդը իրենցից վատն է, այստեղ արդեն ընտանիքի հարաբերությունները հուզական հարաբերությունները, հոգեբանական հարաբերություններն ավելի ճիշտ մթնոլորտով են զարգանում։ Արդյոք հնարավոր է հոգեթերապիաների միջոցով հասնել նոր մասնագիտական եւ ֆինանսական հաջողությունների։ Միանշանակ այո, որովհետև հոգեթերապիայի ժամանակ հենց այն նույն համակարգը, որով որ մենք աշխատում ենք, ես աշխատում եմ, հա, աշխատում եմ կոգնիտիվ բիհևիորալ թերապիան է, այստեղ մենք վերլուծում ենք բոլոր այն մտքերը, որ տրվել է մեզ մանկությունից, որոնք բլոկում են մեզ ավելի ու ավելի աճել, ավելի ու ավելի առաջ գնալ մեր աշխատանքում, մեր մասնագիտությունում ավելի շատ վարձատրություն ստանալ, բլոկները մենք քանդում ենք, հասկանում ենք, գիտակցում ենք, չեմ ասում թերապիայի գալով ապահովում է ձեր 100% աշխատանքի բարձրացումը։ Քավլիցի այդպիսի ոչ մի բան, դրանից հետո ուղղակի թերապիայի ընթացքում դուք սկսում եք վերլուծել, հասկանալ ինչն է ձեզ խանգարում, ու եթե դուք դրա հետ հաշտ եք, համերաշխ եք, դուք աշխատում եք ձեր խնդրի վրա, լուծվում է ձեր խնդիրը եւ սկսում է ձեր նպատակների ավելի ու ավելի իրականացումը։ Ձեզ խանգարող բլոկներ չեն լինում,
ավելի մեծ գումարներ վաստակել, ավելի ձեր ոլորտում ինքնահաստատվել, ինքնագնահատականը բարձրացնել, դուք ձեր հետ հաշտ եք լինում արդեն։ Այնպես որ եթե ունենք այսպիսի խնդիրներ, որոնք որ չեք գիտակցում կամ էլ հասկանում եք, բայց չեք համարձակվում բարձրաձայնել կամ չգիտեք որտեղ դիմել, որ կկարողանան ձեզ օգնել, մեր կենտրոնում միշտ պատրաստ են ձեզ այդ խնդիրներով, նմանատիպ շատ խնդիրներով օգնել ու աջակցել։ Դիմեք մեր կենտրոնին։ Ինչպես է մանկությունը ազդում ֆինանսական վարքագծի եւ մտածողության վրա։ Շատ կարևոր է ֆինանսական գրագիտությունը, երբ որ երեխաներին տրվում է փոքրուց, հա, երբ որ օրինակ իրենք ոչ թե խրախուսվում են գումարով, որ ինչ որ մի բան անես, գումար կվաստակես ու այդ գումարը հաջորդ օրը էլ չկա, դա ճիշտ չի։ Ճիշտ է հակառակ տալ գումար եւ սահմանել ժամանակահատված, որ դու այսքան ժամանակահատվածում դու այդ գումարի տերն ես։ Դու կարող ես դա 1 օր ծախսել եւ հաջորդ օրերը չունենալ եւ կարող ես բաժանել, բաշխել օրերի մեջ եւ ծախսել։ Շատ կարևոր է ծնողների վարկը հենց ֆինանսական խնդիրներին, որոնք որ երեխաների մեջ դնում է այն սերմերը, որոնցով իրենք ապագայում կվերաբերվեն ֆինանսական խնդիրներին։ Օրինակ, վարկեր, այնտեղ ֆինանսական դժվարություններ, եթե այդ ամենը ստրեսով է հաղթահարվում, եթե շատ գումար աշխատելը ինքնի, ես շատ գումար աշխատեցի, ինչ վատ է, կարող է մյուսները տեսնեն, մեղքի զգացում է առաջանում եւ դրանով գումարը պահվում է, դնենք բանկ, չօգտագործենք, ոչ մեկ դրան ձեռք չտա, երեխաների մոտ վախ է առաջանում շատ գումարի եւ հետագայում արդեն իրենք այ բլոկներից մեկն է լինում, թե ինչու չեն կարողանում շատ գումար աշխատել, որովհետեւ մանկության այդ բլոկը աշխատում է, որ շատ գումարը վտանգավոր է, ամոթ է, մեղքի զգացում կա այնտեղ, ոնց ես ունենամ, հարևանս չունենա, ինչի ես տարբերվեմ մյուսներից։ Այնպես որ ընտանիքում ծնողների վարքագիծը ֆինանսական խնդիրներին շատ կարևոր նախադրյալներ են տալիս երեխաներին հետագա իրենց ֆինանսական խնդիրները լուծելու ու ֆինանսական գրագիտությունը ճիշտ ուղղորդելու համար։ Այն մեթոդով, որով որ ես աշխատում եմ մեր կենտրոնում, այդ CBT մեթոդը օգնում է ոչ միայն մտքերը վերլուծել, մտքերի վերլուծելու արդյունքում արդեն վարքային ճիշտ դրսևորումներով քայլել դեպի ձեր դրած նպատակը, ձեր դրած նշաձողը, որը որ բնականաբար կօգնի ձեր սպասելիքների արդարացմանը։